Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ելույթը չի վերաբերում նախագծին, բայց վերաբերում է աշխատանքին եւ մենք գիտենք, որ այս օրերին Հայաստանում փորձում են իրենց կյանքը կազմակերպել Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները։ Կառավարությունը հրատապ աջակցության եւ երկարաժամկետ ծրագրեր է իրականացնում, արդեն ֆինանսական աջակցությունը որոշ մասով տրամադրվել է եւ որ ծրագրեր նոր են մեկնարկում, շարունակվում են եւ նաեւ մեզ հայտնի է, որ երկարաժամկետ ծրագրեր է մշակում կառավարությունը։ Ես ուզում եմ հատկապես աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության մեր գործընկերների ուշադրությունը հրավիրել, որ մենք չսպասենք այս ծրագրերին եւ հնարավորինս շուտ կարողանանք աշխատանքի տեղավորման հարցերով զբաղվել։ Իհարկե տարբեր ոլորտներում մենք արդեն հայտնել ենք մեր պատրաստակամությունը ներգրավելու մասնագետների, մասնավորապես կրթության ոլորտում, առողջապահության, բայց ես կարծում եմ, որ մենք պիտի առանձին եւ հրատապ ծրագրեր այս պահին քննարկենք եւ իրականացնենք հատկապես Արցախի մեր հայրենակիցների համար, նախ որովհետեւ իհարկե աջակցությունը շատ կարեւոր է, բայց դրան ժամանակավոր են, եւ երկրորդը ես վստահ եմ, որ Արցախի մեր հայրենակիցներն իրենց աշխատասիրությամբ եւ ջանասիրությամբ որևէ մեկին Հայաստանում չեն զիջում եւ կարողանան նաեւ ինքնուրույն իրենց արժանապատիվ կյանքը ապահովել։ Ուստի այս մասով ես խրախուսում եմ, որ մենք հնարավորինս շուտ հատկապես առանձին ծրագրերի քննարկումը սկսենք եւ անցնենք դրանց իրականացմանը։ Շնորհակալ եմ։